Ուրեմն դուք հիմա բերել եք մեզ, այսինքն զեկուցում եք կատարողականի մասին կառավարության ծրագրի, պարզ է դուք խորհրդանում ունեք մեծամասնություն, ինչ պետք է, ինչքան պետք է ձայները ունեք, այստեղ սահուն կանցնին, բայց մեր անվտանգ, մեր ընդհանրապես կյանքը պայմանավորելու է այն գործընթացը, որի մեջ եք դուք, որի կենտրոնական դիրքերում եք դուք, ու հարցը հետևապես երկու հարցը վերաբերելու են այդ գործընթացին։ Առաջինը Էրդողանն ու Չավուշօղլուն պարբերաբար հայտարարել են մի քանի անգամ, որ հայ-թուրքական գործընթացում իրենց դիրքորոշումները եւ տեսակետները համադրում են Ադրբեջանի հետ եւ որ Ադրբեջանի, այսպես ասած, դաբրով են գործում, այսինքն ամեն ինչ համադրված է այդտեղ, որևէ խնդիր չկա եւ այսպես երկու ճակատով են գործում։ Հիմա ուզում եմ ձեզնից հասկանալ, երբ բանակցություն մտնում եք բանակցելու Թուրքիայի հետ, կա արդյոք այս գիտակցումը եւ խոսակցության ընթացքում գործում ու տեսակետները արտահայտում եք հաշվի առնելով այս հանգամանքը, թե ձեր համար սա, ինչ գիտեմ, ինչ-որ հայտարարություններ են, որոնք կարևորություն չեն ներկայացնում։ Երկրորդ բանը, դուք հիմա այստեղ կարող եք, երկրորդ հարցը կամ արձանագրումը, դուք հիմա այստեղ կարող եք ընդդիմադիր պատգամավորներին չպատասխանել կամ պատասխանել այնպես, ինչպես ձեր ցանկությունը կլինի, բայց խուսափել իրականում չեմ կարծում, որ երկարաժամկետ կտրվածքում կստացվի։ Ի տարբերություն ձեզ, ես բավական հաճախ եմ լինում Արցախում, այնտեղ էի ամանորին, վերջերս էի այնտեղ, ու եթե չեք ուզում, ինձ մի պատասխանեք, բայց այն 100 հազարից ավելի մարդիկ, ովքեր ենտեղ են, Ստեփանակերտի շուկայից մինչև Մարտակերտ, մինչև Ասկերան, հատկապես տխրահարչակ ասուլիսներից հետո մի հարց են տալիս, ասում են, պարզվում է, ստացվում է, որ մեզ թողնում եք Ադրբեջանի կազմում։ Եթե այդպես է, ասեք, ուղղակի իմանանք մենք ինչ ենք անում։ Հիմա ես բավական տեղեկություններ ունեմ, ձեր չփումները բավական են իմ անձնական կարծիքը ձևավորելու համար, բայց այդ մարդկանց հստակություն առաջացնելու համար, ընդ գործընկերներս արդեն հարցը տվեցին, ես հակառակ կողմից կամ, եթե չեք ուզում կրկնել, կա արդյոք Հայաստան-Ադրբեջան խոսակցությունում ձեզ համար կարմիր գծեր, որոնք դուք երբեք որևէ պայմանում չեք խախտի, որովհետև այս կարմիր գծերի մասին հայտարարություններ չի եղել։ Ի տարբերություն մեզ, թշնամական կողմը իր կարմիր գծերի մասին վաղուց արդեն հայտարարել է։ Նախ ես շատ կուզենայի, անկեղծ իսկապես կուզենայի, որ դուք էլ հասկանաք, որ ինչպես կարծեմ բառացի մեջբերում, դուք ասեցիք մեր բոլորի անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, Արցախի անվտանգությունը մեծապես կախված են այն բառերից, որ մենք այստեղ կարող ենք մեզ թույլ տալ բարձրաձայն ասել։ Ես իմ կողմից հավաստիացնում եմ, որ ես իմ յուրաքանչյուր բառ արտահայտում եմ այդ կապի խորը, չափազանց խորը գիտակցությամբ և այդ 100 հազարից ավել մարդուց յուրաքանչյուրի մասին մտածելով, նույնիսկ գիտակցելով, որ գուցե այդ 100 հազարից ոչ բոլորն են այդ պահին հասկանում, որ ես այդ բառերը ասում եմ այդ գիտակցմամբ, նաև կարող եմ բովանդակային մասին իհարկե անդրադառնալ, կարմիր գծեր անշուշտ կան։ Եվ չեմ կարող պատկերացնել, ինչպես կարող են նման հարց ցակել։ Արձագանք։ Դե, գիտեք, սա ձեր Չավուշօղլու ձեր անձնական հարաբերությունները չեն, որ դեպիպես բան գաղտնիքներ ունենակ ու չհրապարակեք դրանց մասին։ Եթե կան այդ կարմիր գծերը, որոնք վերաբերվում են բոլորիս, ոչ միայն այստեղ հիմա նստածներին ու մեր կյանքին, մեր ապագա սերունդներին, դրանք պետք է հրապարակվեն, որովհետև հասկանալի է, որ պիտի հրապարակվեն այնպիսի ձևակերպումներով, որոնք չվնասեն մեր պետական շահերին, բայց գիտեք, երբ կարմիր գծերը չեն հրապարակվում, ստացվում է, որ բանակցությունների սեղանին կամ մեկ թուրք-ադրբեջանական օրակարգ։ Այնպես որ ձեր այս կասկածները փարատելու ձեր լավագույն քայլը կլինի այդ կարմիր գծերի մասին գոնե մեկ անգամ խոսելը։ Պարզական։ Ես հույս ունեմ, որ դուք իսկապես չեք հասկանում, ոչ թե հասկանալով եք այդպես ասում, որ մեզ հետևում են ոչ միայն Հայաստանում եւ Արցախում, այլեւ շատ այլ մայրաքաղաքներում, եւ ուզում եմ ասել, որ օրակարգի առաջարկ, քիչ առաջ այդ մասին հանգամանալից ես նշեցի, կա օրակարգի առաջարկ, մեր համար այդ օրակարգը ամբողջական չէ, մենք այն համալրել ենք մեր առաջարկներով, այդ ամբողջական օրակարգով մենք պատրաստ ենք Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, ՄԱԿ-ի կանոնադրության
քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների մասին միջազգային դաշնագրի եւ Հելսինկյան եզրափակիչ ակտի հիման վրա օր առաջ սկսել համապարփակ խաղաղության բանակցություններ։ Սա ասելով ես նաեւ հույս ունեմ, որ դուք հասկանում եք ես ինչ եմ ասում։ Այսինքն շատ ես թվում, որ դուք մի բան հասկանում եք, մենք չէ։ Ես խնդրում եմ դադարել այս ձևաչափով քննարկման շարունակությունը, հարցերի ուրեմն շարքը սպառվեց, ես առաջարկում եմ անցնել ելույթներին, խնդրում եմ գրանցվել, ովքեր ցանկանում են ելույթ ունենալ։